Իս փրկիչ, քեզ է կանչում։ Փորձություններ ունեմ բազում, քեզ պաշտելուց չեմ դադարում։ Հոգիս միայն քեզ է ուզում, Հիսուս փրկիչ, քեզ է կանչում։ Փորձություններ ունեմ բազում, քեզ պաշտելուց չեմ դադարում։ Ես պատկանում եմ քեզ, հոգով պաշտում եմ քեզ, հոգիս սիրում է քեզ, Հիսուս, կարոտում եմ քեզ։ Ես պատկանում եմ քեզ, հոգով պաշտում եմ քեզ, հոգիս սիրում է քեզ, Հիսուս, կարոտում եմ քեզ։ Հաճախ կյանքում սայթաքում եմ, սուր ցավերից տկարանում, վիրավոր է սիրտս թեև, բայց գոչում եմ քոնն եմ իմ Տեր։ Հաճախ կյանքում սայթաքում եմ, սուր ցավերից տկարանում, վիրավոր է սիրտս թեև, բայց գոչում է քոնն եմ իմ Տեր։ Ես պատկանում եմ քեզ, հոգով պաշտում եմ քեզ, հոգիս սիրում է քեզ, Հիսուս, կարոտում եմ քեզ։ Ես պատկանում եմ քեզ, հոգով պաշտում եմ քեզ, հոգիս սիրում է քեզ, Հիսուս, կարոտում եմ քեզ։ Երբ աղոթքը չի ստացվում, անօրեն է մտքեր հենց այդ պահին ես այցելում, մեկած քայլին ես ինձ ասում, երբ աղոթքը չի ստացվում, անօրեն է մտքեր վերում, հենց այդ պահին ես այցելում, մեկած քայլին ես ինձ ասում, ես պատկանում եմ քեզ, հոգով պաշտում։ միշտ կարոտում եմ քեզ։ Ես պատկանում եմ քեզ, հոգով պաշտում եմ քեզ, հոգիս սիրում է քեզ, Հիսուս, կարոտում եմ քեզ, միայն քեզ, միայն քեզ, իմ Հիսուս, իմ Հիսուս։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Աստված օրհնե ձեզի շատ-շատ։ Այս երգը հիշեցուց ինձ մի հատ վկայություն։ Ես պատկանում եմ քեզը։ Մի հատ եղբայր իր կյանքում անընդհատ դժվարությունների մեջ է, բայց ոչ թե դժվարություններ, որ Տիրոջ փառավորում է, հասկացաք։ Կենցաղային անընդհատ դժվարություններու մեջ է եւ աղոթում է։ Տեր, ասում է, ես չէ որ քեզ եմ հավատացել, չէ որ կյանքս քեզ եմ տվել։ Ինչու համար այս դժվարությունները հարատև, չեմ ազատագրվում սրանից։ Եւ մի երեկո իր քնած ժամանակը Տերը ընդառաջում է իր աղոթքին եւ ինքը երազ է տեսնում։ Երազի մեջ տան դուռն են թակում։ Գալիս է, դուռը բացում է, տեսնում է Հիսուսին կայնած դռան առջև։ Եվ խելքը թռցնում է, ասում է. «Արի ներս, ինչ լավ է, որ եկել ես»։ Եվ իրեն վեր է բարձրացնում երկրորդ հարկը, ասում է. «Այս իմ սենյակս է, ամենալավ սենյակն է, քեզ եմ տալիս սա, որ դու այստեղ մնաս»։ Հիսուսն ալ խելոք ենթարկվում է, այդ սենյակում է մնում։ Եվ տեսնում է, երեկոյան դուռը թակվում է նորից, ինքն է տանտերը իհարկե, գնում է, դուռը բացում է, միանգամից սատանան կայնած է դռան առջև։ Սատանային տեսնում, սատանան իրեն բռնում է, լավ մը ծեծում է։ Լավ մը ծեծում է իրեն, թողում գնում է։ Ասում է. «Ո՞նց, ինչպե՞ս կարելի է, բա Հիսուսը իմ տանս է, վերի սենյակում է, էս ո՞նց կարելի է, կարող է, որ Հիսուսին ես իրեն լավագույնը չեմ տվել, լավագույն բաժինը չեմ տվել»։ Բարձրանում է Հիսուսին, ասում է. «Հիսուս, ասում է, կներես, ես քեզի սենյակը տվի, բայց որ ես քիչ եմ քեզ տրամադրել, այս ամբողջ հարկը քեզ եմ տալիս, այս ամբողջ հարկը քոնն է»։ Հիսուսն ալ ենթարկվում է իհարկե։ Նորից գիշերը, երազի մեջ է իհարկե, նորից գիշերը դուռը թակում է, իջնում է դուռը բացելու, սատանան նորից դիմացը կայնում է։ Նորից բռնում է, լավ մը ծեծում է իրեն։ Ծեծ ուտելուց հետո ասում է. «Ինչպե՞ս կարելի է, Հիսուսը իմ տանն է», ասում է, «ինչպե՞ս եմ ծեծ ուտում։ Կարող է, որ ես մի սխալ բան եմ արել»։ Միտքը բացվում է։ Հիսուսին բարձրանում է, Հիսուս ջան, ասում է, «Էս ո՞նց է, որ քեզի վերի հարկն եմ տվել։ Էս ամբողջ տունը քոնն է», ասում է, «ամբողջ տունը քեզ եմ տալիս»։ Հիմա երեկոյան դուռը նորից թակվում է, հիմա տանտերը Հիսուսն է իհարկե, Հիսուսն է գնում դուռը բացելու։ Հիսուսը դուռը բացում է, սատանան տեսնում է Հիսուսը կայնած է, միանգամից փախուստ է տալիս, ինքը տեսնում է տանտերը, երազից արթնանում է, հասկանում է, որ ինքը ամբողջովին Հիսուսին չէր պատկանել, ամբողջովին չէր տրվել Հիսուսին, ինքը կենդանի զոհ չէր եղել, մի բաժին էր տվել, մի լավագույն սենյակը կամ սրտին կեսը, բայց ամբողջական Տիրոջը չէր նվիրվել։ Եվ միտքը բացվում է, սիրելիներ։ Եվ մեզանից շատեր Այսպես ենք Տիրոջ մենք պատկանում եւ այդպես պետք չէ լինի, եթե ուզում ենք, որ Տերը մեր առաջնորդը մեր կյանքը։ Սիրելիներ, որ երբ որ Տերն է առաջնորդում քո կյանքը, դու ընդհանրապես մտահոգվելու բան չունես։ Երբ որ ամբողջովին իրանից կախյալ ես, ինչպես որ Ահարոն եղբայրը միշտ ասում է, երեխու նման, երեխան կախյալ է իր ծնողներից, ամբողջովին երբ Տիրոջից կախյալ ես, սիրելիներ, Տիրոջ փառքը կտեսնես, իսկապես։ Ես միշտ տեսնում եմ Տիրոջ փառքը։ Սա վկայություն էր։ Ես սիրում եմ Աստվածաշունչը կարդալ, ոչ թե կարդալու սիրին, խորանալ, որտեղ միշտ հիշում եմ Երեմիա մարգարեության խոսքերը, Երեմիա 33-ի 3-րդ համարի մեջ կսե. «Ինձի կանչեցեք եւ ինձի կանչե եւ քեզ պատասխան եմ տալու ու մեծ ու խորհրդավոր բաներ քեզ պիտի պատմեմ, որոնք դու չգիտես, չգիտեիր»։ Դա ճշմարտություն է, սիրելիներ։ Նույնպես ար Հիսուս էր ասեց. «Խնդրեցեք եւ պիտի տրվի»։ Հիմա կախում ունի ինչքան ենք դա խնդրում, ինչքան ենք ուզում։ Ես նկատում եմ, որ դեր այս ժամանակաշրջանում վերջերս, վերջերս ասելով ոչ թե հանկարծ վերջին ամիսները, այս վերջին տարիներուն մարդկանց հետաքրքրությունը փոխվել է, որովհետև սատանան այնպիսի հնարքներ է ստեղծել։ Այսինքն, մենք ապրում ենք ինֆորմացիայի ժամանակաշրջանում։ Ինչքան ուզում ես, քեզի տալիս է ինտերնետը ինֆորմացիա, ինտերնետը կամ արհեստական, նեղ արհեստական բանականությունը, ինչքան ինֆորմացիա ուզում ես, եւ մենք սիրում ենք ինֆորմացիա, մանավանդ ինֆորմացիաներ, որ մեզի հաճույք է պատճառում, կարճ ինֆորմացիաներ, կարճ ինֆորմացիաներ, ինչ որ ես այսկի առաջ խոսել եմ, դա դոփամինի կախվածությունն է, դոփամինի մոլությունն է։ Երբ որ դոփամինի մոլի ենք դառնում, չենք կարողանում Աստվածաշունչը ընթերցել։ Եվ անկեղծ լինեք, խոստովանեցեք դուք ձեր ներսիդին, որ Աստվածաշունչի ընթերցանության հետաքրքրությունը ինչքան նվազել է։ Իսկ ում մոտ որ չի նվազել, ներեցեք ինձ, ձեր վրա մի վերցուցեք։ Մեկը չեք վերցնելու, որտեւ արդեն ձեր մոտ չէ նվազել այդ բանը։ Բայց այդպես է, ճիշտ եմ ասում։ Գիտեք, որ ճիշտ եմ ասում։ Կամ կարդալը այդպես չէ, որ կարդալու սիրուն կարդանք, աղոթելու սիրուն աղոթենք, ըստ սովորության։ Ըստ սովորության կարդալը քեզի օգուտ չունի, ըստ սովորության աղոթելը քեզի օգուտ չունի, սիրելիներ։ Դա կենդանի պիտի լինի, որտեւ Աստծո խոսքը հոգի եւ կյանք է, դա կենդանի է։ Շատ խորն է այդ, հոգի եւ կյանքը շատ-շատ խորն է։ Մի օր դրա մասին ալ կխոսեմ, երբ որ հասկանանք իսկապես բացվի դա ինչ է նշանակում։ Այդպես է, ես աղաչում եմ իսկապես, որ կարդացեք հետաքրքրությամբ, աղոթեք, աղաչեք Տիրոջ եւ խոսքի հայտնություն լինի, խոսքը բացվի, ինչ ձևով, եւ խոսքը երբ կբացվի, երբ որ խոսքը քեզ հետաքրքրություն է առաջացնում, այդ խոսքը ուզում ես ավելի խորանալ մեջը, եւ կբացի Տերը, եւ դու կերջանկանաս, դու գանձեր կգտնես երկնային, կերջանկանաս, երբ որ ճշմարտությունը քեզ բացվի, սիրելիներ, որտեւ շատեր խոսքը կարդում են, խոսքը բացատրում են, քարոզում են, ինչպես իրենց մտքին հաճելի է թվում, կամ ոնց որ իրենք հասկանում են առանց խորանալու։ Բայց երբ որ խորանում ես, տեսնում ես, որ լրիվ ուրիշ է իմաստը, լրիվ ուրիշ բաներ կա, ուրիշ գանձեր կա այնպես։ Եւ դա մարդուն բերում է, ավելի մեգացնում է Տիրոջ հետ, մարդուն մոտեցնում է Տիրոջ, սիրելիներ։ Սա ճշմարտություն է։ Դրա համար ես վկայությունը հաճելի էր, չէ՞, լսելը։ Էս հիմա էսիկա հաճելին չէ։ Սա ուրիշ բան է, խոսքի խորությունն է։ Սիրում ենք մենք անընդհատ այսպես համով, ես ասում եմ, Արոն եղբայրն ալ կրկնում է, ասում շոկոլա ուտել, այս ուտում ենք, ու ինչ համով էր։ Այդպես, դա էր պետք է, շոկոլան ար կերեք, սիրելիներ։ Բայց մեկ-մեկ ար խորանանք, ավելի ճանաչենք Տիրոջ, ավելի խորանանք եւ ճանաչենք Տիրոջ։ Ես ուզում եմ խոսել Տիրոջ ընթրիքի վրայով։ Եւ այնտեղ բաներ կա, որ քրիստոնեա աշխարհի մեծամասնությունը չի հասկացել։ Եւ տարբեր բաներ ենք ասում, բայց դե ճշմարտություն կա։ Եւ ագրի նայենք ինչ է։ Ուրեմն, ես ուզում եմ երկու ավետարաններով դա նայենք, եւ Մատթեոս ավետարանով, եւ Ղուկասի ավետարանով։ Նախ սկսում եմ Մատթեոս ավետարանով, սիրելիներ։ Տիրոջ ընթրիքը 26-րդ գլուխ 26-րդ համարեն, 26-րդ գլուխ 26-րդ համարեն։ Դուք ալ բացեք կարդալով նայեք, ավելի կարաք հետևել։ Մինչ անոնք կ'ուտէին, Յիսուսը հացը առաւ, օրհնեց ու կտրեց եւ տուաւ աշակերտներուն ու ըսաւ. «Առէք, կերէք, այս է իմ մարմինս»։ Այստեղ ինչ էին, Զատիկն էին տոնում, չէ՞, Զատիկն էր։ Առաջի օրը Զատիկը, Զատիկը գիտեք, որ ինքը գառն էր, դա խորհրդանշում է Մովսեսի ժամանակաշրջանին, երբ որ իսրայելացիներուն Մովսեսը իրենց դուրս Աստված ուղարկել էր, որպեսզի եգիպտացիները գերությունից դուրս հանէ, 400 տարի գերության մեջ էին, թե ստրուկության մեջ էին, սիրելիներ։ Գիտեք պատմությունը, անոնք որ լավ չգիտեն, տանը կարդացեք, ավելի մանրամասն իմացեք։ Եւ Աստված իրենց հրամայեց, թելադրեց, որպեսզի գառը ուտեն, գառը եփեն, գառը ամբողջովին ուտեն, դրանից ոսկոր չի կոտրեն, գառան արիւնը իրենց դրանթիկներուն վրա դնեն, որպեսզի երբ որ հոգին գայ անդրանիկները եգիպտացիներու սպաննելու, իրենց տան վնաս չի հասնի իրենց անդրանիկներուն։ Գառը կերան, գօտին կապած, ձեռքերնին գաւազանը բռնած եւ Եգիպտոսի իշխանությունից, ստրուկությունից դուրս եկան։ Դա էր Զատիկը, ուրեմն իրենց համար ամենակարևոր տոնն էր, դրանից հետո բաղարջակերությունն էր սկսում 7 օրով, այսինքն չխմորված հաց էին ուտում։ Լավ, դրանք կարևոր չեն, կարևոր չեն հիմա իմ ասելիքի մեջ, այսինքն։ Եւ Յիսուսը նույնպես Զատիկը տոնեց։ Զատիկն էր, ասեց՝ «Զատիկը պատրաստենք», երկու օր առաջ կարդում եք, Զատիկը պատրաստեցին, այսինքն գառը Զատիկին, եւ նստած էին, Զատիկն էին ուտում, սիրելիներ։ Մինչ կ'ուտէին, կ'ըսէ, մինչ կ'ուտէին Զատիկը, հացը առաւ, տուաւ աշակերտներուն, ըսաւ. «Առէք, կերէք, այս է իմ մարմինս»։ Ու գաւաթը առաւ, գոհացաւ ու տուաւ անոնց ու ըսաւ. «Ամէնքդ ալ խմեցէք ասկէ, վասն զի ասիկա է իմ արիւնս նոր ուխտի, որ պիտի թափուի շատերու մեղքերուն թողութեան համար։ Բայց կ'ըսեմ ձեզի, ասկէ յետոյ որթին բերքէն բնաւ պիտի չխմեմ, մինչեւ այն օրը, որ երբ ձեզի հետ նոր գինին խմեմ իմ Հօրս թագաւորութեան մէջ»։ Ուրեմն, այսպես մարդու միտքը քրքրող բաժինը սա է, 28-րդ համարն է, որ ասում է, որ ասկէ հետո որթին բերքէն բնաւ պիտի չխմեմ, մինչեւ այն օրը, երբ ձեզի հետ նոր գինին խմեմ իմ Հօրս թագաւորութեան մէջ։ Եւ եղել է, որ քարոզիչներ ասել, չիմանալով դա ինչ է կատարվում, ասեն. «Յիսուս ասեց, որ չեմ խմելու, ես ալ չեմ խմելու»։ Բայց այստեղ խմիչքի մասին չէ միայն, ինքը խոսում է որթին բերքէն, որթին բերքը։ Որթը գիտեք ինչ է, որթատունկն է, որթուն բերքը խաղողն է, խաղողից հանում են խաղողի հյութ, խաղողից սարքում են քացախ, խաղողից սարքում են գինի, ճիշտ է, բոլորն ալ որթին բերքն է։ Հետևաբար պետք է այստեղ նրբություններ կա հասկանանք։ Եւ առանց չիմանալու ինչու համար, ասում են, որովհետեւ Յիսուս այդպես ասեց, ես ալ անոր համար։ Անոր համար չէ, սիրելիներ, այսինքն հոգեվոր ժողովուրդը որ չի խմում, հենց դրա համար չէ, որովհետեւ գինին, օղին եւ այլն մարդուն հարբեցնող է։ Եւ անվայել է հոգեվորին համար դա։ Սա ուրիշ բան է, ոչ թե Յիսուս այսպես ասեց, չգիտենք ինչու համար ասեց, բայց որովհետեւ ասեց, մենք ալ չենք խմում։ Այդ տեսակի բացատրություններ շատ եք լսել, չէ՞։ Դա կապ չունի ճշմարտության հետ, սիրելիներ։ Հիմա նայենք ճշմարտությունը ինչ է։ Որովհետեւ նայեցեք, եթե միայն չխմելու մասին է, Ղուկաս ավետարանը ինչ է ասում։ 22-րդ գլուխ, 16-րդ համար։ Քանզի կ'ըսեմ ձեզի, թէ ալ բնաւ ասկէ պիտի չուտեմ, մինչեւ Աստուծոյ թագաւորութեանը մէջ կատարուի։ Այստեղ չուտելու մասին ալ խոսում է, ուրեմն մի ուտեք, գառը մի ուտեք։ Մինչեւ հազարամյան գառ մի ուտեք, եթե այդպես է։ Եթե իմաստը այդպես է։ Հասկանում եք, դժվարություն կա հասկանալու ինչ եմ ասում։ Դժվար է, չէ՞, նորությունը մարսել։ Ասում է, չեմ ուտելու, քիչ հետո ասում, չեմ խմելու։ Խնդիրը ուտելու չխմելու չէ, այդտեղ խորհուրդ կա, սիրելիներ, որտեւ ասում է չեմ ուտելու յար։ Հետևաբար, հիմա սա հասկանալու համար ես ուզեցել եմ իմանալ ինչու համար տարիներ առաջ, բայց առաջին անգամն եմ ձեր հետ խոսում։ Բայց նրանք, որ իմ հետ հավաքույթներու եղել են, միշտ էլ բացատրել եմ դա, կամ Լիբանանում եւ այլն 10-15 տարի առաջ էլ խոսել եմ։ Այստեղ առաջին անգամ եմ խոսում, ոչինչ, հարմար տեսա ժամանակը խոսելու։ Ուրեմն, ես գնացել եմ, տեսել եմ, այդ Զատիկը ինչ է որ տոնում են, ոնց են տոնում հրեաները։ Հրեաները միշտ էլ, մինչև Հիսուսի ժամանակ եւ մինչև այսօր, մինչև այսօր հրեաները նույն ձևով տոնում են Զատիկը, սիրելիներ։ Զատիկը գարը պատրաստում են, գարը ուտում են, դրա հետ խմում են իրենք 4 կենացներ։ 4 կենացներ են խմում, սիրելիներ։ Այդ 4 կենացները ինչի վրա հիմնված է։ Հիմնված է Ելից գրքի 6-րդ գլխի 6-րդ եւ 7-րդ համարներու վրա։ Ուզում եք բացեք ձեր Աստվածաշնչերը Ելից գրքի 6-րդ եւ 7-րդ համարներու վրա։ Արի ընթերցենք միասին։ 6-րդ գլխի 6-րդ համարը։ Այս 4 կենացներն են խմում, այս 4 կենացներուն հոգևոր իմաստը իրենք չգիտեն հրեաները։ Իսկ մենք հիմա գիտենք։ Պիտի տեսնենք, մենք գիտենք։ Սա մարգարեություն է, սա լոկ միայն ֆիզիկապես Եգիպտոսից դուրս գալու մասին չէր, լոկ, դա թե շատ ավելի խորը խորհուրդ կար, որ կապված էր Քրիստոսի հետ։ Եվ տեսնենք դա։ Ուրեմն, Աստված ասում է, անոր համար Իսրայելի որդիներուն հետ ասա, Իսրայել որդիներուն ըսէ. Ես եմ Եհովան։ Ես ձեզ եգիպտացիներու ծանր գործերու տակէն պիտի հանեմ։ Սա առաջին կենացն է։ Առաջին կենացը, որ խմում են, կարդում են այս համարը. Ես ձեզ եգիպտացիներու ծանր գործերու տակէն պիտի հանեմ։ Ուրեմն, այսօրվա իրենք խմում են այդպես, եւ այսօրվա Քրիստոսի լույսի տակ դա ո՞րն է, ձեզ պիտի հանեմ Եգիպտոսից։ Չէ՞։ Եգիպտոսը ի՞նչն է ներկայացնում։ Աշխարհն է ներկայացնում, չէ՞։ Աշխարհը եւ մեղքի իշխանությունը։ Ուրեմն, սա ասում է ձեզի, աշխարհէն պիտի հանեմ, բայց ամբողջ երկիրը աշխարհին է պատկանում։ Իսկ աշխարհի մեջ դու դրանից դուրս ես, քեզի հանում է, առանձնացնում է աշխարհից։ Աշխարհից քեզի առանձնացնում է, աշխարհից դուրս է հանում, ինչպես որ Եգիպտոսից հանեց, անապատ տարած։ Անապատը աշխարհը չէ, անապատում ոչ ուտելիք կար, ոչ խմելիք կար, Աստված իրենց կերակրեց, Աստված իրենց ջուր տվեց։ Հիշում եք։ Աստված էր, որ դա իրենց տվել։ Առաջին բաժակը սա է։ Եւ Հիսուս իհարկե, որ ինքն էր, իր խոսք ինքն է Աստծո խոսքը, ինքն էր այդ խոսքերը տվել Մովսեսին, եւ ինքը գիտեր։ Եւ հիմա պիտի տեսնենք կապը։ Երկրորդ բաժակը ասում է. «Ձեզ անոնց ծառայությունէն պիտի ազատեմ»։ Երկրորդ բաժակը խմում են հրեաները։ «Ձեզ անոնց ծառայությունէն պիտի ազատեմ»։ Սա ազատագրման բաժակն է, սիրելիներ։ Մեկը մյուս առանձնացման բաժակն է, երկրորդը ազատագրման բաժակն է։ Քրիստոս, որովհետև մեզ ազատագրում է մեղքի եւ մահվան գերությունից։ Այդպես է, չէ՞։ Այսինքն Իսրայելն ազատվեց Եգիպտոսի ստրուկությունից եւ դրա ճշմարիտ իմաստը մեզ ազատագրում է մեղքի ստրուկությունից, սիրելիներ։ Սա երկրորդ բաժակն է։ Երրորդ բաժակը, որ խմում են, ձեզ երկնցած բազուկով ու մեծ դատաստաններով պիտի փրկեմ։ Ձեզ երկնցած բազուկով եւ մեծ դատաստաններով պիտի փրկեմ։ Սա չեմ ուզում նշել, մի հատ հայերենով թարգմանություն կա, որ ահավոր է։ Դուք գիտեք այդ որ թարգմանությունն է, թե չեմ ուզում նշել, որովհետև անունը ընդհանրապես կապ չունի թարգմանության հետ, այդ թարգմանության մեջ ընդհանրապես չեն հասցնել, հետը գրվել է, որ Եգիպտոսին պիտի պատժեմ։ Ընդհանրապես կապ չունի, իսկ մեր Արարատի կամ Բեյրութի թարգմանության մեջ հստակ ասում է։ Ասում է, ձեզ երկնցած բազուկով ու մեծ դատաստաններով պիտի փրկեմ։ Սա փրկության բաժակն է, սիրելիներ։ Սա փրկագնման բաժակն է։ Սա մատնանշում է Քրիստոսի արեամբ կատարած փրկագնման։ Այդ մեծ դատաստանը ինքն իր վրա պիտի գայ խաչին վրա, սիրելիներ։ Տեսնում եք, երկնցած բազուկով։ Ուրիշ ձևով կարող էր փրկել։ Կարելի է ուրիշ ձևով փրկել մարդուն։ Մեղքի դատաստանը ում վրա եկավ։ Մեծ դատաստանը ում վրա եկավ։ Հիսուս Քրիստոսի վրա եկավ։ Ինքը դարձավ մեղքը խաչին վրա, սիրելիներ։ Հետևաբար փրկագինը պիտի լիներ իր արիւնը խաչին վրա, մեծ դատաստանը, երկնցած բազուկը ինքն իր խաչելությունն է, սիրելիներ։ Տեսնում եք։ Իսկ չորրորդ կենացը 7-րդ համարի մեջ է, կ'ըսէ. «Եւ ձեզ ինձի ժողովուրդ պիտի ընեմ ու ձեզ Աստուած պիտի ըլլամ»։ Սա չորրորդ կենացն է։ Սա իհարկե ընդունման բաժակն է, դուք ինձի ժողովուրդ եք լինելու։ Սա վերջնական միությունն է Քրիստոսի եւ Քրիստոսի ժողովուրդի միջեւ։ Մենք աշխարհի մեջ ենք, հիմա անապատում ենք, չէ՞։ Աշխարհից անապատում ենք։ Բայց վերջնական միությունը Քրիստոսի հետ, որ տեսնում ենք Հայտնության գրքի մեջ, սիրելիներ, դա սկսում է հազարամյակից, հազարամյակում դրանք, որ Քրիստոսի հարսն են, իսկ նոր ստեղծագործության մեջ դրանք, որ նոր երկրի վրա ապրում են, սիրելիներ։ Այսինքն Քրիստոսի հարսի կարգավիճակ ունեցողները արդեն հազարամյակին առաջ, հազարամյակեն առաջ հարսանիքով միացել են Քրիստոսի հետ։ Վերջնական միությունը կատարվել է, չէ՞։ Դրա մասին է խոսում։ Հիմա վերադառնանք նորից Մատթեոս ավետարանը։ Ուրեմն, այստեղ ինչ է կատարվում։ Հիսուսը աշակերտներուն հետ երկու կենացները խմել էր։ Երրորդ բաժակը, որ բարձրացուց, սա է, որ ասում է. «Իմ նոր ուխտի արիւնն է, սիրելիներ», եւ տուաւ աշակերտներուն։ Բայց ինքը չի խմեց։ Տուաւ աշակերտներուն, բայց ինքը չի խմեց։ Բայց ինքը վերջնական չէ, որ չի խմեց, ինքը խմեց խաչին վրա, երբ որ կատարվեցաւ այդ բոլորը, երբ որ կատարվեցաւ։ Եւ այլեւս չի պիտի խմեմ, արդեն որպեսզի ինքը գնում է, երբ որ միանանք վերջնականապես, այդ խմելը կլինի չորրորդ բաժակը հազարամյայի ընթացքում կամ հարսանիքի ընթացքում Քրիստոսի։ Կրցաք հասկանալ ինչ է կատարվում։ Եւ տեսնենք, սիրելիներ, դա գնանք Հովհաննէս Ավետարանի 19-րդ գլուխ, 28-րդ համարեն։ Ցույց եմ տալիս, որ ինքը աշակերտներուն տուաւ, ինքը չի խմեց։ Անկէ ետքը Յիսուս գիտնալով, թէ ամէն բան վերջացած է, լմնցած է, որպէսզի գրուածը կատարուի, ըսաւ. «Ծարաւ եմ»։ Ինչու համար ըսաւ «ծարաւ եմ»։ Որպէսզի գրուածը կատարուի։ Ինքը այդ մեռնելու ժամանակին խմել է, ծարաւ է կամ ոչ, իրեն կը հետաքրքրէր այլեւս, այդքան տանջանքից հետո։ Ասում է, որպէսզի գրուածը կատարուի, ասաւ ծարաւ է, եւ գիտէ, որ իրեն ինչ են տալու, չէ՞։ Եւ հոն քացախով լեցուն աման մը կար։ Անոնք քացախով սպունգ մը լեցնելով, զոպպայի մշտիկի վրայ փաթթուած անոր բերնին մօտեցուցին, եւ Յիսուս առաւ, խմեց։ Ու ըսաւ. «Ամէն բան կատարուեցաւ», ու գլուխը ծռելով հոգին աւանդեց։ Երրորդ բաժակի այդ ուխտը, որ մեծ դատաստաններով իր վրայ պիտի գար այդ դատաստանը, ինքը չի խմեց, մինչեւ որ կատարուի։ Արդեն վերջին վայրկեաններն էր իր կեանքին, հոգին պիտի տար։ Այն ատեն ըսաւ. «Ծարաւ եմ», որդի բերքէն քացախը տուին, առաւ եւ ըսաւ. «Կատարուեցաւ», եւ հոգին տուաւ։ Իսկ չորրորդը, սիրելիներ, իհարկե որ երբ որ միանանք Քրիստոսի հետ։ Իսկ հետաքրքրական մի տեղ արկա, որ ուզում եմ կարդալ։ Դրանից առաջ նորին իրեն տվին քացախից, բայց չխմեց, ինքը չվերցուց։ Հիշում եք։ Մատթեոսի 27-րդ գլխի մեջ գսե, որ եկան Գողգոթա ըսված տեղ ժամանակ, որպեսզի չհարբենան։ Լեղիով խառնված քացախ տվին անոր, որպեսզի խմէ, երբ համը առաւ, խմել չուզեց, մերժեց, որովհետև ժամանակը չէր, խաչը պիտի ելլեր, տեսնում եք, ում ընթրիքի ժամանակ։ Բոլորին հասանելի է, հասկանալի է։ Աստված օրհնի ձեզի շատ-շատ։ Եկեք աղոթենք։